Jako Mari, Jako Mari, Galo Starracina, Kumba! Այսով կերեն եկել։ Նոր ալիքի եթերում կրկին առաջինակումն է սիրելի ընկերներ, կրկին ես, կրկին Գոռը և կրկին լավ հյուրեր։ Այո։ Հումորիստ, ստենդափեր և էլ ինչեր է անում մենք հիմա կիմանանք, Աղաս Մանուկյան գիրովականից ուղիղ չվերթով էստեղ եկած։ Բարև ձեզ, բարև ձեզ, շատ ուրախ եմ, տղեկ ջան, շատ ուրախ եմ, շատ շնորհակալություն հրավերի համար։ Ո՞նց ես։ Այս մեծ շնորհքով մարդ, շատ շնորհակալ եմ հրավերի համար, ապրես, այդ ճիշտ մարդ է։ Հորից եմ սովորել։ Այդ մարդ է, շնորհքով, նորմալ դոշերով եկել է, ինչ Ես կարամ ասը։ Ոնց դու կարամ։ Ես տեղյակ եմ ինչա կատարում։ Դու սաղիս տեղյակ եմ։ Դենք էր է սա տեղյակ եմ, ոնց որ կեզ այնց եմ տեղյակը տենց իրանից։ Դե հլ։ Նայ, Աղասի կյանքում հիմա երկու հատ կարևոր բան է կատարվում։ Նախ է որ առաջինը մի ամսից Աղասը երրորդ անգամ պապայա դառնում։ Յո՜, պապայություն։ Ու ավելի շատ կարելի էր կնոջը ծափարել, քան իրա, բայց ու երկրորդ նորությունը, որ քաղաքից մամայա դառնում։ Երկրորդ նորությունը, որ քաղաքից դուրս մեծ հող է առել ու մեծ դաչայա սարքում։ Ոնց թե, որ երեխեքին տեղավորի։ Բայց ասեմ նաև, որ Աղասի կինը, Տաթևը, աշխատում է բանկերից մեկում, որպես կառավարիչ, կարծեմ, եթե չեմ ստեղ էլ պետք է կնոջը ծափարենք, ուրեմն ինքը ոչ իմացի անում, երեխեքը ինքը չի ունենում։ Չէ, կառավարիչ է, դրամարկղի վարիչ, էլ ինչ գիտես, ասա։ Հարմար ամուսնացած։ Հերս մինչև հիմա ռետուզ է հագնում, այդպես բաները ասա։ Ուրեմն, դու ինչ ես անում, հասկացա՞ք։ Ես պրոստ ապրում եմ։ Իմ գործունեությամբ, էլի։ Քո գործունեությամբ, իսկ ինչ հողի, շապսի հողի մասին է խոսքը։ 1200 քառակուս։ Ինչ ես դա սարքելու օրինակ։ Դե պրոստը հողը վերցնում ա, դալուն ենա ու ստենդափը։ Դե, խնդալուն ենա, որ այդ գյուղի ժողովուրդը, որ գյուղում որ առել եմ, այդ գյուղի ժողովուրդը… Էլ գյուղ չունի, սա առել, ես այդ գյուղը… Սորքով եկել ա, Աղաս եկավ, գալիս ա… Գզմից ես գիտեին, դե ստուդիա եմ սարքեմ, ասում եմ ինչի համար պետի ստուդիա սարքեմ, ասում եմ, որ գարիս տեղ երկեիր։ Այդ ինչ գյուղա, անունը խնդրում եմ ասա, այդ երաժշտի… Փարպի գյուղում Աղասը, ոսը դու Փարպի միլիարդատերն ես։ Չէ, չէ։ Իսկ դի ամսեկան ինչքան ես վճարում օրինակ այդ տան համար։ Ամսեկան Վարկը, վարկը։ Վարկը, էլի, հա։ Վարկը, վարկը։ Վարկը, վարկը։ 180,000-ի կարգի։ Դու ինչ էժան ես կպցրել։ 40 տարով եմ ծրագրել։ Իդեպ Աղասը երաժշտական կարիերա ունի, նայեմ հա ծափարենք Գոռի կոնկուրենտին, բարձր ծափարենք։ Աղասը հիմնականում անում է մաշապներ, ովքեր չգիտեն, Աղասը վերցնում է հայտնի երգեր, կպցնում է իրար ուրիշների երգերով փող աշխատում։ Իսկ թվում է հայ հայտնին է, որ երգեր անում, ամենաշատը դու ես ուրախանում։ Հա, ահա որ շատ։ Չէ, դա YouTube-ը ռեֆրեշ անում, ես դա։ Դրա պրինցիպը ուրիշ է։ Ուղղակի ո՞տե երգելնի, թասա երգը անեմ, ախպեր։ Հա, բայց ասեմ, ամենատարածված լավագույն մաշապների հեղինակը, բան երաժշտական հեղինակը, Արանժիրովշիկը հենա գնաց ինքն է, էլի։ Արել է։ Ասեմ, այդ իրականը ո՞նց ծնվեց այդ իդեան, ես այդ մաշապները որոշեցի անեմ անհամբերների համար։ Կամ անհամբեր, այն մարդիկ կան, չէ, որ երկը դնում են, տազվարկյան թողում են, հաջորդ երկն են փոխում։ Հա։ Ասեցի մի անգամից այդ կտորները իրանց ուզած կպցնեմ, իրար երկը մի անգամից այդ լսեն, էլի։ Տենց կինո է նկարի, հեշտ կլինի։ Հա, այդ եմ ուզում անեմ, մի հատ դրա կինոն եմ ուզում։ Կարծ բաներ նկարի, տենց իրար այդ։ Full house-ից բան դստարը։ Full house, հա, դապներ ախվեր, խիպ ագվամ էտի։ Սխալ մարդու ես տալի այդ հարցը։ Իմիջայլոս միատ բան ասեմ, այդ մաշապի հետ կապված, առաջի մաշապը, երբ որ պետք է թողարկեինք YouTube-ով, AirPods-երը դրած տանը, դե բան է։ Ձայնագրվում էիր երկը։ Չէ, հետը երգում էի, տենց բան է, էլի, ես փորձում էի երգեմ, բան երաժշտության հետ։ Լակի բան է, ամանում է։ Հանեցի ասի բանջ երկմի ասովա ես ասի ատամտեր ծավում։ Իսկ ինչի մասին եք հոնոր ներկայացում Աղաս ճան։ Չեմ ուզում դենց շատ փագագծեր բացեն։ Շաբլոնց էքստերը սկսվաբ։ Չեմ ուզում շատ փագագծերը բացեն, որտև դեռ գրած չէ։ Չէ, գրած է, փորձեր եմ անում։ Հիմնականում իմ տան անդամների մասին է։ Անեք մի հատ հատված, կերկես չէ։
Մի հատ հատված լավ է, այն որ լավ դեր որ դու ես ասում։ Այն որ հավեսով նստած ենք էլի աղբեր։ Մի անգամ կինս ինձ ասավ, արի գնանք բոլորի պես ոնց են անում, նույն շորերը հագնում են, գնում են ամանորյա ֆոտոշուտի են մասնակցում, բան արի մենք էլ գնանք, բան բնականաբար մերժեցի, որովհետև այդ կարմիր մեջքը բա սարրաֆանի չէր ծազում։ Մի խոսքով, եթե ուզում եք աղասի ամոթալի պատմություններ ընդանեկ տեսնեք, աղասի ներկայացումներին եկեք։ Եվ ժամանակ հասկացեք, ծիծաղացեք, թող այս մարդը փող աշխատի 2000 քառակուսի մետրով։ Իհովական ծու, լորեցու, չէ, այդ ամեն ինչով, եկար, տենց միամիտ, չէ, այդ լորեցու կերպարով հայտնի դարձար, այդ դու լինելով գյումրեցի, ոնց ես կարում բոլորիս… Տենց լավ խաղաս, տենց լավ կիրովականցի խաղաս։ Չէ, անկեղծ, ինչպես է ստացվում, որ այդ լորվա միամտությամբ եկել ես ու Երևանում փող ես աշխատում։ Կիրովականի զոր եկա, հետս խոտեր էի բերեմ, չէ, ուտելու խոտեր, իշա տրտրուկ, ղանձիլ, ворափափուկ։ Վստահես, որ ուտելու ես։ Հա, հա, ուտելու։ Տատս դրանով միս ձվածեղ էր ինձ։ Ասում եմ, համենայն դեպս ինքն էր տենց ասում որ աղա ջան, մատ ворափափուկով ձվածեղ սարքեմ։ Ահա, տենց։ Ու տենց որոշեցի այդ խոտերը ծախեմ։ Ահա։ Փորձեմ հաստատեմ շոու բիզնեսում։ Շատ օրնակ ձևում ես եկել։ Իսկ որ ծախը, իսկ որ ծախը։ Ծախելա Փարփիում հողը արա։ Շատ կարճ ատեմ է։ Օքեյ, աղաս ջան, եկեք աղասին բարձր ծափարենք։ Մաղթենք աղասին հաջողություն իր ստեղծագործական կյանքում եւ կորը թողասի Էլովկա այստեղ որ պետք է խոսենք։ Մենք ունենք հյուր Instagram-ում ինքը գրանցվածա որպես ուրոլոգ Դավիթ։ Դավիթ Տոնոյան, մասնագիտությամբ բժիշկ ուրոլոգ։ Ու բլոգեր համել։ Մի հատ վիդեո էի նայում առավոտ Instagram-ից մեջ, որ դու ինչ որ հաղորդում ես վարում, որտեղ պրակտոլոգ հյուրին հարցում էր, թե քո մանկության տարիներում ինչ ա եղել, որ դու դարձել ես պրակտոլոգ։ Մեր շատ սիրելի ընկեր Ռաֆայել Նարևազյան։ Դե մի քո մանկության տարիներում ինչ ա եղել, որ ուրոլոգ ես դարձել։ Մանկության փող չկար, որոշեցի գնանք դեպի ուրոլոգ։ Աուտոմատիկին ինչ ես քաշում։ Այ խալատ մեջը 10000 ջեբ։ Պես մի խալատ եմ քաշել, դրա համար ընտրեցինք ուրոլոգիա որպես մասնակից։ Միրոպե, այն որ ասում եմ բժիշկ եմ ուզում դառնամ, նո վիրաբույժ, սրտային վիրաբույժ, եսի մե թանգանոց բանը, դու ինչի համար հենց այդ բանը ընտրեցի։ Որովհետև նախ թյուր կարծիքա որ սրտաբանը թանգանոց մասնագիտությունն է, երկրորդը ուրոլոգիան շատ լայն հասկացողությունը, այն առումով որ սկսած երիկամի քարերից վերջացրած են ինչի վրա որ աղասը ծիծաղում է, դա միշտ բաղում են ուրոլոգն։ Այդ աղասը վրա ծիծաղասի աթորի վրա է։ Լայն լայն բարի վրա։ Հաստ ուրոլոգն ու ուրոլոգի հաճախորդը։ Պացիենտն է։ Ճիշտն ասած 2011 թվին Գրիգենց Կավենում կրվանք դրա համար որոշեցի ուրոլոգիա։ Կավենն էլ է, չէ՞ խաղա։ Բա ես հիմնականում ուրոլոգների եկ կրում եմ։ Կրվանք մենք։ Այ կրվեի ես այ դառնալ ուրոլոգ դակում։ Ով կրվում է ուրոլոգի դար։ Խոխտս վերելա։ Դա ասենք նայ, համը տեսել եմ ես մի հատ վիդեո որ ցույց ես տալի ոնց ունենալ տղա երեխա, հետո աղջիկ երեխա ինչ որպես համորային բան։ Պասի մի ոպե։ Դա ուրիշ տեղ ես դունա։ Չէ, Իրան։ Ես ուրիշ տեղից վերցրել եի։ Հիմա ես ունեմ 3 տղա երեխա, ու ինձ հետաքրքրում է խոսքը։ Ոնց ունենալ աղջիկ։ Ասենք ինչ որ շրթ թրեղքի օր կա։ Հումորների հիմնականում հումորային են, որովհետև մեր ազգը չգիտես քի սկսում է հավատալ որ հնարավոր եղանակ կա որոշելու թե ոնց տղա երեխա ունենալ, ոնց աղջիկ երեխա ունենալ ու շատերը այդ դրա վրա գումար են աշխատում, շարլատանություն են անում, սկզբից լուրջ։ Ես կասեմ ճիշտը, ուրեմն ուղի դետո աչ։ Լրիվ տես, ու հասկացա որ երբ որ դու լուրջ ես խոսում ասում ես չէ, բան կոմենտներում լիքը մարդ գրում է որ չէ, մեր հարևան ես իմ լուսիկ տոտան հաշվում է, 1000 տարի հաշվում է, չոտկի բռնում է, կեսը չոտկի բռնում է։ Հա, ուրիշ տարբերակ չկա, եկ էս աղջիկը, կեսը տղա, դա որոշի հումորով մոտենամ ու ահագին առաջընթաց կա դրանով։ Մարդիկ։ Իսկ որպես բժիշկ ես հիմա հումորով աշխատում։ Ահա, պատահական։ Եվ որ գալիս ես, խոսքը տանեմ, լավ չեմ զգում, արա էտի հետ է, ծավալտեմ լսանիկ դա տլսի։ Պատահում է, տենց պատահում է։ Իսկ հետ չեղելա որ ոչ ստանդարտ վայրում խոսքի ընկերներից հետ մեկը ասի, ապեր մի հատ կարաս նայես, լավ չեմ զգում, բա։ Ասեք հարսանիքի շատ լավ չի զգում։ Հարսանիքի թե որ հարսանիքի մի հատ, երբ որ դուս եք գալի ծխելու, երբ որ ես դուս եմ գալի ծխելու, մեկը կողքից իմանում որ ես ուրոլոգ եմ,
Brad Balus, ես հարսի կոմի աղջկա աղբոր աղբերն եմ։ Եթե կարանք գամ մոտը, ասում դե համարը վերցրեք, զանգեք, եկեք մեկ է, բայց գիտես ինչ մոմենտ է, սենց վրեն կարմիր կետեր կա բան, ու հեռախոսի մեջ նկարներն ացույց տալի այդ կարմիր կետը։ Ու դու աղբերս հաց է ուտում վրա։ Այդ կարմիր կետերը մի հատ գնաս, կոնկրետ ինչ կետեր են, էլի։ Բայց ինչ ես ասում, ասենք կարմիր գծեր նայ։ Հա, կարմիր ասում եմ 160,000 մուծը։ Բայց ինչ ոնց նայում ես, ինչ ես ասում, ասենք ասում ես մի հատ կարմիր կետ, ա մի կետից խաբար ունես, բան ինչ ես։ Այդ սիտուացիայում կախված ինքը։ Ձի եմ տենում ախպեր։ Ձիու։ Հենց մեր բախտը բաց է մի հատ։ Տենց շատ-շատ սյուր դեպքեր լինում, փողոցում ա պատահում։ Դու ես դի մորիս դառնայ։ Լինում է կաֆեում ինչ-որ մեկ հաշիվ փակում, հա։ Ախտը մի օր պես թե կա։ Ես եմ ուզում գամ, ասում ես ձեր հաշիվ փակածը դոկտոր ջան, մերսի։ Հաշիվը վերմա բացվեց կարմիր կետերը։ Կարմիր կետերը։ Մենք օտենց շատ հարցերով փողոցում են դիմում դուսնել բաներ, բայց դե ոչ դժվար է դոպրը։ Սուս։ Ստե բուկվալ։ Instagram-ում նկարողարկում են։ Ահա բա ոնց։ Բայց ժամյատ նայի լավ չէ։ Հա, հա, շատ են ուղարկում հիմա։ Բայց ի՞նչ ռեակցիաներ ես դնում դու։ Էմոջիները, կրակներ, բարեկամ։ Չէ։ Ուրեմն եթե դու քո հեռախոսը թերթես, կոմոդ օքեյ է, չես ու նկարներ։ Սոնան դժվար զա, էս ի՞նչ ա, բան իմ կինը նորմալ է, ես թեքեմ ի՞նչ ասես Երևան հեռախոսի մեջ։ Բայց մի՛ դու հավեսով ես նայ։ WhatsApp-ով ուղարկում են ավտոսեյվա։ Ու դրանք սա սեյվա։ Իսկ հեռախոսիդ մեջ վիրուս չի գնում։ Կանարիա ունի։ Փոխեցի։ Չխոլով օգտագործ հեռախոսը։ Այո։ Նայ, աղասին օրինակ մենք վերջում մաղթում ենք, ասենք մաղթում ենք լիքը հանդիսատես, քեզ ի՞նչ մաղթեն։ Դի կամ լավ որ մաղթեն քեզ դուր կգա, եթե քեզ։ Օքեյ, օքեյ, Դավ ջան, քեզ մաղթում ենք լիքը հաջողություն։ Քեզ նույնպես լիքը հաջողություն։ Ուրիշ ներածենք ձերդ գործելնի քեզ դժվարանում եմ ասեմ, ախպերս ձերդ ու շառնակեմ։ Դավիթին ծափանենք, որտեղ ինքը մարդկանց բուժում ա։ Մենք հատուկ ենք արել, որ դու վերջին հյուրը լինես, որ միկրոֆոնը ոչ մեկի չփոխանցես, Դավ ջան։ Գորին ծափանենք, բարձր ենք ծափանենք, աղբորը ծափանենք, մեր բարձր։ Իսկ հիմա ժամանակն է, որպեսզի այստեղ լինեն շորթերը։ Ես ուզում եմ ձեր բարձր ծափերի ներքո այստեղ հրավիրեմ Վահագին Տիկոյին, Արտակին ու Մկոյին։ Բարձր։ Պատկերացնենք իրավիճակ ջրոցի անապատում։ Ախարա։ Արտուր, ջուր բեր։ Ավարտվեց առաջին շորցը եւ ուզում եմ հանդիսատեսից հարցնել ո՞նց են։ Այս չեն հանում։ Գնալա։ Դե ի՞նչ պատկերացրեք ամենակծիպ մարդը։ Ձաձիկո։ Ձաձիկո ջան, որ խնդրեմ մի բանով կօգնեիր։ Փախար ստեց, ես քեզ ոչի բանով չեմ օգնի։ Փող ես ուզում, հա? Փող չունեմ քեզ տալու, գնացիր ստեղ։ Հա։ Այո, գնացիր քեզ փող չկա տալու։ Որ մշտ տալել փողը տանի, ծախում եմ սենց օբշի, սախ քերձեմ քեզ։ Ե, փախար ասում եմ, պատասխանը նույնն է, փող չկա տալու, փախար ստեղ։ Ասում եմ 100% ծակելու եմ քեզ, փողը տանի։ Շուտը փողը տանի։ Չես տալի, չես տալի, հաստատ։ Դե գնա։ Ահ։ Ահ։ Հանգստացեք, ես բժիշկ եմ, հանգիստ, ես հիմա շատ դանդաղ, դանակը կհանեմ ձեր մեջից։ Վատ է սարա իմ դանակը։ Իսկ հիմա իրավիճակ փողոցում։ Ահ! Ահ!
Ախ օգնեք! Վայ քարա! Վայ քարա, ես ինչ եմ եղբեր։ Ախ գնում եմ տուն, մեջ քես քարանգավ չեմ կարում գնամ։ Լուրջ ես ասում, արա մի օր եղբեր, մի օր պես ահ, ախ, ախ։ Ախ, իրո քար հարմար, հա։ Վայ օգնիր հիմա ասում։ Ախ, ախ։ Շո ախբեր ես կարած գնաս։ Աբրես ախբեր ես։ Ուզում եմ ներկայացնել այսօրվա վերջին շորցը դեպք կինոթատրոնում։ Ախպերը ի՞նչ ես սանում, եսի մեր պոպկորնը։ Ոնց ես, օբշի չի։ Չէ, ախպերը, օբշի չի։ Ես գիտեմ, դա սաղ օբշի է։ Չէ, ախպեր, այստեղ ոչ մի բան էլ օբշի չի։ Դե որ օբշիցի ձերդ ընկերոս ուսից քաշի։ Դեպի այսօր շորցերը այսքանն էին։ Ծաղար էին, Կարտակին, Վագին, Մկոյին, Էպիկոյին, բարձր, բարձր, բարձր։ Մերսի։ Եվ այսպես հաջորդ իրավիճակը տեղափոխվենք Երևանյան ինչ-որ մի բնակարան, օրինակի համար ասենք Բանգլադեշում։ Ձեր ծափարությունների ներքո։ Կյանքս ինչ ես անում։ Լսի, մի հատ հյուր ենք ունենալու, գալու ա մի երկու բան վերցնի գնա, էլի։ Ուխտի, շատ լավ, շատ լավ։ Չես լսում։ Ասում եմ հյուր ենք ունենալու։ Արա դա լավ էլի։ Ես հղի եմ մեր հարևան Գագոյից։ Դզեց։ Որը դզեց, լավնա, լավնա։ Չես լսում, ինչ եմ ասում։ Կլորս եղմի մի հատ։ Ասում եմ հյուր ենք ունենալու, գալու ա մի երկու բան վերցնի գնա։ Ո՞վ ա որ։ Դե նախկին ամուսինս։ Ի՞, ո՞նց է։ Ո՞նց է նախկին ամուսինդ։ Խի դու ամուսին ուներ։ Դե հա։ Ինքս տեղ ապրել։ Դե ապրել ո՞նա։ Բայց մի րոպե, դու քիչ ես ասել ինձ։ Ինչքան հիմա ինֆորմացիա կա ասել, էդի չես ասել։ Ասել եմ, չես։ Չես ասել։ Ասել եմ, անցած անգամ որ ուշ կդ գնաց, մինչև շտապօգնությունը եկավ, ես քեզ ասեցի։ Երևի չես հիշում։ Հա, երևի չեմ հիշում, ասել ես, հա։ Բայց ես ասել եմ, չէ։ Ուա, գալիս աստե, հա, ի՞նչ անում բա։ Դե հա, գալու է աստեղ մի երկու հատ քրճուտ վեշ ունի, էլի մնացելով էս թող կա տանի գնա։ Հա, իսկ շատ վեշ ունի։ Դե օրինակ էս PlayStation-ը։ Ի, ո՞նց PlayStation-ը իրանա։ Էս տապիշկեքը։ Ի, ո՞նց էս PlayStation-ը իրանա էս տապիշկեքը։ Ու էս հուդին է։ Ի, հա, կյանքս բասենես էս հուդին նորա քեզ եմ նվիրում, ուղակի յարլիկը վրից փոկված է։ Ճիշտ ասած էս շալվարն է։ Ի, դրա համար որ էս մեծ, ասում ես ոչինչ որ աճող օրգանիզմ ես կմեծանաս, լավ կլինի։ Մեկ էլ մի բան եմ էլի շատ խնդրում, վզի ցեպը կհանես։ Ի, այն ցեպը որ վրան գացա իմ անունի առաջի տառով, հա, հարություն։ Հա հովո, իր անվան առաջին տառով ահանի էլի խնդրում է։ Երևի ինքնա։ Ո՞նց ինքնա։ Կյանքես բոլորը ո՞նց է ինքը։ Անհարմար է, իր շորերով եմ գնամ փոխվեմ, հա, իր փոխվեմ։ Ինչ են հակնել իրաններ էլի լինեն ու հանքի։ Դե լավ էլի։ Ո՞նց է իրանը, սաղ իրանը։ Բարև Նինա։ Բարև Հովա։ Ես ո՞նց ես սիրունացել։ Մարմինը տավելի է ձգվել։ Սիրուն տատուներ ես արել։ Դե հա, մեր բաժանումից հետո ջիմից դուրս չեմ գալի։ Ի բարև ձեզ։ Ես քրոջը տերեխ են, հա։ Արա մերեմ չարի տարա։ Արա ես քեզ լսես փոքր յոդի շշի չափ եմ իջում ախպեր։ Պասպորտը տեսել եմ, գիտես թե։ Արա ես ամուսինս ա։ Հա ես իր ամուսինն եմ։ Արա մարդը թա։ Արա ես կմերեմ ասով արա մարդարա։ Ի ո՞նց է, ես խնդրում եմ չհասկացա։ Կներես ախպերս աչքիս պես բաներ ընկել ուղակի։ Դե նայեք կկնվի դες բաներ։ Ի լավ հանգստացի։ Ահնա սովոյա։ Ի հարութիկի, ո՞նց է հարութիկ, մի րոպե։ Բանա հարություն, հարություն։ Ի հարութիկ չի կո համար։
Ես իմ որ ձականի տուպա եմ էլի խնդրում եմ։ Ոստ է ծաչ ասկաց հայի։ Լսի էլ է։ Ոստ ենում եմ քո կյանքում ուժը փոփոխություններ կա, հա։ Ճիշտ է, մաներ փոփոխությունա, բայց դե արա ոնց էի կարոտել ես բնակարանալը լուրջ եմ ասում, արա ես բազկաթորը, խոր ես բազկաթորը նինա, իշում ես ես բազկաթորը, ոխ, խորը, ես բազկաթորի ոտերը սարքել եք? Հա, ես եմ սարքել։ Արա բա ես ու նինան էլ մի 4 անգամ ջարդել եք կապել։ Ոչ, ոչ, ոչ ջարդել եք, ի՞նչ է կարևոր ջարդել եք, չհասկացա։ Ուզում ես ցույց տամ։ Ես լավա, լավա, ես հասկացա, նորմալ է։ Դու բան արա, դու արի նստի, դու գնա վեշերը բեր, մի բան արի, նստի։ Ոխ, արա ես դիվանի հետ էլ հիշողություններ կա։ Հիշում ես չէ, ի՞նչ էին գանում ես դիվանի հատվածի վրա մանավ։ Լավ այ տղա, հերիքա։ Նիշան ես ու վատով չեմ ասում, ես անկեղծ ուրախ եմ, որ դու գտել ես քո երջանկությունը, քո երկրորդ կեսին, իսկ քո երկրորդ կեսն է, լավ սազում եք, ձեզ որ սենց դնեն իրար վրա, կդառնաք մի հատ ամբողջական մարդ։ Յուղք, ոչ։ Սուսո, չասի դուսը սպասի։ Ո՞նց է զզվելի բաներ, այդ իմ շուննն է եղել, այդ իմ շուննն է, ի՞նչն է զզվելի բան, այդ ինքն իմ շուննն է։ Հա, ճիշտ է, ճիշտի դու ես։ Կներեք, դուք ո՞վ ես։ Ես Հովոյիս ընկերուհին եմ։ Յո։ Ահա։ Կյանք, բա ասում էիր գնում ենք նախկինի տուն, բա խի ենք եկել մամայի տուն։ Վատացա։ Ես Հովոյի նախկին կինն եմ։ Հարա չի նախքին, ազիզ արածավը տա։ Չի ասկացա, մի հատ նստեք, նստեք, գնա իրա վեշերը բեր, ինչքան հնարավոր արագ իրանք հեռանա, լավ խնդրում, գնա մի անհանգստացի գնա այստեղ։ Արա ես թանգանը ժամացուսնը ծանրը ոնց որ։ Արա ես մեր պատի ժամներ ոնց որ ժամը կայնել, հա։ Իսկ ինչով եք զբաղվում Հովո ջան, աշխատում եք։ Արա չէ, բերանդ խերով բաց, ինչ աշխատել արա ստենդը չասես աղբեր, մենք բիզնեսներ ունեմ։ Բա դու։ Դե մենք էլ աշխատում եմ։ Ուրդ է։ Դե ի՞նչ կարևոր է ուրդ է։ Նու պագածի մանկական սրճարանում։ Լուրջ ես ասում, արա բայ այդ օբյեկտի տերը մեզ ինգերա, կարող ես զանգեմ մի բան ասեմ, գումար լավ է լինի։ Հա, ոչ թե լավ լինի, հա, իհարկե զանգեմ։ Հա, չէ, զանգեմ, ասեմ քեզ գործից անեն։ Ի՞նչ, ո՞նց անեմ, բանը ես ինչով եմ զբաղվելու։ Այդ ցավը տանեմ դրանից բացի, ինչով ես զբաղվես, յանի լավ է լի պրետիշ գործը։ Այդ նո փակած է զայս նա։ Լավ, լավ, ես լավ եք աշխատեմ, չհասկացա ի՞նչ։ Ախորա։ Չէ, բավատում այդ նո փակածից։ Այդ դրանք ու մեդալներն են ապեր։ Ահա, ես 5 տարի զբաղվել եմ սպորտով։ Լուրջ ես ասում։ Արա բա ես էլ բոքսով եմ զբաղվում, դու ինչով ես զբաղվում։ Դե բադմինտոն։ Ինչ։ Բադմինտոն։ Այդ ինչ։ Դե բադմինտոն։ Ախպերական ուզում եմ ձենով խնդա, մի հատ նորմալ ասա, ինչ։ Բադմինտոն։ Արա նորմալ ասա։ Դե բադմինտոն։ Արա բադմինտոն։ Բադմինտոն։ Էդի քենիշա։ Չեմ ասում։ Չհասկացա։ Ե, չհասկացա, դու ինչ ես։ Ոստե, չհասկացա։ Ե, բադմինտոն 5 տարի զբաղվել եմ։ Կյանքս մեծ հաստա ճիշտ է ասում, գիտես, էլ լրի վալանի տեսք ունի։ Վալան դարա։ Չհասկացա, բա մի րոպե էլ, դու ինչով ես զբաղվում։ Հիմա թե ընդհանրապես։ Հիմա։ Հիմա ճիշտ ասած ինչ որ սոխարածի հոտ եմ առում, սիրտս խառնում ա։ Կյանքս, բա դու չես գնացել իրանց վեշերը բերես։ Հա։ Բա ինչ ես փոխվել։ Ոնց,
փոխվել ես լուրջ եմ ասում։ Ինքս ոչ չեմ նկատել, գիտես, երևի պատահական է ստացվել։ Հա, պատահական է ստացվել։ Ինքս մենք կարող է արդեն գնանք, մարդիկ ոնց որ ուզում են քնեն, գիշերանոց են հա։ Սուսա շարա։ Բայց ասում եմ տարին մեկ ենք էլի տեսնում իրար, կարող է մի բաժակ կոֆե խմեք նոր գնա։ Արա նենց խմեից հիմա։ Ինչ կոֆեի։ Քես լուծվող սուրջ, կաթով, երկուսու կես գթալ շաքարով ու սերուց քարը հիշում արա։ Ո՞նց է քեզ քեզ քաղցր։ Ո՞նց է քաղցր, կյանքս դու չգիտես, ես դառն եմ խմում, այդքան բանը հիշում ես, իմը չես հիշում։ Լավ, դե գնամ բերեմ գամ։ Մի րոպե, մի գնա։ Մենք արդեն ովոճա, մենք քնում ենք, դու գնում ես։ Ձեր ցավներ տանեմ, հաջողություն։ Հաջողություն, արդեն շա։ Սա դերել եք։ Հա, կոֆե մոֆե չենք խմում, գնացեք, հաջողություն։ Գնացեք։ Բակա։ Հով։ Ջա։ Բայց էլի եմ բան մոռացել դնեմ վեշերիդ մեջ։ Ինչ։ Արա բասեց, արա բատեց, արա բատեց, արա բատեց, արա բատեց, արա բատեց, նա մենակա եվ ոտ ընկայս, ստենդապով, եմ արդակինա, գրիգը, գնացինք, բարձը, գալեսա, գրիգը, նախ ուզում եմ շնորհավորել կանանց մի ամսյակ տեմ եմ բարձր ծափարեն կանանց, բարձր, բարձր ծափարեն կանանց, մի անգամից ուզում եմ սկսեմ իմ սենդապը, սիելի տղամարդիկ, ծանոթացեք, սա Տատյանա Բակալչուկնա, ով աճանաչում իրան, տղեքին ասեմ, աղջիկ տեմ ռոզ, ձեր թագուհինա, չէ, հեսակ ասեմ որ մեն, տղեք ջան, դուք բոլորդ իրան փողեք տվե, մակ ասեք եսովա, ասեմ, Wildberries-ի տերնա, գիտեք իշկանը հարստությունը 7 միլիարդ դոլար, մա աստա տղամարդկա ասում է, հա բա աղբեր կլնի, մենակ 5 միլիարդ կնի կսատավ է աղբերը, գիտեք ոնց հարստացել ես կինը, ասեմ, մի հատ մեթոդով, մի հատ բարս մեթոդով, ասեմ, ոչ մի անգամ Wildberries-ով ոչ մի բան չի պատվիրել. Ժողովուրդը զգացել եք Հայաստանում ինչքան շատ են շատացել Wildberries-ները, վախենալու են շատացել, ինձ թվում է Հնդկաստանում երեխեք ավելի ուշուշ են ծնվում, քան Հայաստանում Wildberries-ներ է բացվում, ինձ թվում է շուտով լուրերի ժամանակ սես բան եք լսելու, իսկ այժմ բարի լուր, այսօր Երևանում ծնվել է 37 տղա, 45 աղջիկ և 254 հատ Wildberries-ը, ինչքան կարելի է այդ տոշկեքից բացել Wildberries-ի, առաջ ժողովուրդ ամեն քաղաքում մի հատ են, որ գիտեր, էսի Կիրովականի տոշկենա, էսի Երևանի տոշկենա, հետո ամեն թաղում էր մի հատ, հետո ամեն շենքի տակ էր մի հատ, հիմա արդեն շենքեր կա տակը երկու հատ կա տոշկից, երկու հատ, բայց մենակ էլ այնքան ասեն չարունակվելու ու ժողովուրդ, ինձ թվում է ամեն մեկս մեր անձնական տոշկեն ունենանք, լուրջ, որ տունս էս պուճուր մեր տոշկեն դրած լինի, դարել ենք քարերի ու Wildberries-ների երկիր Հայաստան, ինձ թվում է այսը շուտով գիշերը ժամը 12-ին տելևիզորը միացնում ես սենց հիմն լինի, մեր Wildberries ազատ անկախ, լուրջ, ժողովուրդ, ամեն ինչ ազգովի պատվիրում ենք օնլայն, հագուստ, տեխնիկա, կոշիկ, կանֆետ, ձետ, զուգանի թուղթ, մոմ բանանի հոտով, բանան մոմի հոտով, հոտ բանանի մոմով, բանան հոտի մոմով, պետքական, չպետքական, ամեն ինչ առնում ենք, գիտեք ինչի, որտեվ ձևը գտել ենք, կցելու ձևը կթել ենք ազգովի, կանայք կթել են Wildberries-ին կցելու ձևը, մաման վերցնում է հեռախոսը, մտնում է իրա Wildberries, քարտը կցում է, իրա ուզած շորը կցում է կարզինը, իրա լոկացիան փոխում է Երևանի ցարկումը Նավար Ռասիսկ, պատվիրում է, Wi-Fi-ը անջատում է, 4G-ն անջատում է, նավսեկի տան լույսերն էլ անջատում,
Քարտից էս փողը տարավ, լույսերը միացավ, Wi-Fi-ը միացավ, լոկացիան հետ բերեց Երևան, մաման 735 դրամ Վալբերիզին կցեց։ Սյո։ Արդեն հանգիստ կարա այդ նույն շորի Էմը պատվիրի նավսակի։ Արա լուրջ ճոտ, այսքան խակերություն մաման անում, ա այսքանը։ Արա բայց պուլտով չի կարում տելևիզորի HDMI 1-ից քցի HDMI 2-ը։ Բա տղեկ են որ կան, որ աղբեր գիտես, չէ՞, աղբերդ ինչ անում։ Նայ աղբերդ ինչ ար, աղբեր կատվիկեր են պատվիրեն, գեր։ 20,000 դրամեր լակացած փոխեցի, 10,500-ով առես 20 կիլո կատվիկերը։ Արա ոչխարը կատու չունի, արա։ Ասմա քցել եմ, արա հիմա ով ա ում քցե։ Ջոր, դեկեք ֆիքսենք, մենք Վալբերիզին չենք քցում, եթե փող ենք ծախսում, այդ արդեն քցել չի ժողովուրդ։ Բայց հանգարթարության ժողովուրդն է, որ խնդալու էժան բաներ կա, էլի լուրջ։ Այն որ ապրանքներ կա, է, 870 դրամ։ Արա ոնց կարա համալյոտով վերած ապրանքը 870 դրամ լինի։ Կապ չունի ինչ ապրանքա, ոնց կարա 870 դրամով համալյոտով գա, եթե ասենք օրինակի համար Մասիվից կենտրոն ավտոբուսը հեսա դառնում է 300 դրամ, արա։ Ոնց կարա տենց բան լինի։ Հարցնում են, ասում են, «Էս ինչ կուրտ կա, ասում ես փաթվիրել եմ աղբեր»։ Ասում են, «Ինչքան»։ Արա ամաչում ես ասես, արա։ Դե ո՞նց ասես, որ կուրտ էդ 3500 դրամով ես առը, արա։ 3500 դրամը ոբշե կուրտի թիվ չէ, էլի։ 3500 դրամը մի հատ թիվա, որ կես կուրտի ջեբից միամի ձմերը կտնես, այդ էս թիվա, ոչ թե կուրտ կառնես։ Բայց մենք հայերս շատ հղպացած ենք դարրել էս օնլայն առևտրի մեջ շատ։ Ասենք Amazon-ից iPhone-ի լարա պատվիրում, չէ՞։ Մի օր ուշանում ա, արա գժվում ենք, արա գժվում։ Գիտեք ո՞նց ա գալիս այդ լարը։ Նավով։ Սա չեք պատկերացնում, չէ՞։ Եկեք մի հատ նայենք ո՞նց ա գալիս էտի, նայեք։ Արա կյանքի ու մահվան կռիվ տալով գալիս ա։ Նայեք, այն կանաչ կոնտեյների մեջ ձեր զարյադաշտիկ տա, նայ։ Հələս մարդուն նայեք, նայեք ո՞նց ա վազում։ Գիտեք ուր ա վազում։ Գնում ա զարյադաշտիկըդ վերցնի, որ չթրջվի, արա։ Իսկ դու ես ընթացքում տունը դիվանին նստած բռով չարազ ես ուտում, ու ասում ես արել եմ եղածը զայրը դշնի կարա, խիե մի օր ուշանում, արա։ Գալիս հասնում այն, որ առախբերը, մի մետրանոց հայ կես լարը, ես 1.5 էի ուզել, ու դու էտի ձերի հետ ես ուղարկում, ու ես դույն պրոցեսը սկսում ա կրկնվել, բայց հակառակը նայեք, արդեն ձյաձը ձերի անում ես սաղ։ Շորտ օնլայն մարկետները ես հասկացել եմ, որ շատ նման են կանանց, լուրջ։ Ո՞նց են կանայք։ Էմա նստած ես ցանը, էմա ոչ մի բան չի կատարում, ասես հանկարծ նստած եք, մեկ է ինքը ծնկ։ Լսի, կարող ա տունը ռեմոնտ անենք։ Կարող ա մազերս կտրեմ։ Կարող ա գնանք Եգիպտոս։ Նույնն էլ օնլայն մարքեթները, քո համար ես նստած ես, մեկ է նոթիֆիկեյշն ա գալիս ծնկ, 2000 դրամով պնդուկ կա, կարող ա ուզես։ Արասմես ինչ պնդուկ, արա չեմ ուզում, արա մեկ է տակից գրում ա, սրփիշների կոմպլեկտ 3500 դրամ։ Արասմես չեմ ուզում, մեկ է գրում ա պնդուկը դարավ 1000, արա ու դու մտնում ես, շանս չկա դուրս գաս, որտեվ Վալբերիզը լաբիրինթոս ա, վսյո կորար լուրջ։ Էս վերջեսնես մոլորվել է ժողովուրդ, անկեղծ։ Մտա, մեկ է տեսա գրածա թրաշվելու մաշին կա 8000 դրամ։ Որասի շատ լավ գինա, սպասի առնեմ։ Ուզում էի առնեի, տակից բերեց նույնը 2 նասատ կավել 9000 դրամով։ Որասի դելա դե 1000 դրամ հատարվեցու նախբեր վերսեմ, ուզում էի վեկալի մեկը բերեց 10500 դրամով այն քթի մեջի մազերը մաքրող գալխիկը հետը։ Ասի լավ, էսի պիտի վերցնեմ, արա ու սենց առաջարկները փոխվավ, փոխվավ, աճեց, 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 վերջ հասավ նրան, որ ժողովուրդ ջան, 340000 դրամը մի հատ թույն տելևիզոր եմ առել։ Արա պրոստը վրան այդ քիթը մաքրող այդ գալխիկից չկա ժողովուրդ, մի քիչ անհարմար է տելևիզորը վերտի։ Իսկ զգացել եք, որ Վալբերիզ շատ էս մտնում։ Այն որ մոդելներին սկսում ես դեմքով ճանաչել։ Այն որ ասենք նայում ես այս տարբեր հագուստներ է գովազդում են որ սենց։ Այն որ սկսում ես համարը հարազատ դառնալ։ Այն որ սկսում ես սրտացավոր է մոտիկանալ։ Ասում ես արա դեխի է կանաչակի կապուտ ավելի շատ էր սրան սազում արա։ Հետո տենում ես ուրիշ բաներ արդեն գովազդում են որ սան տեխնիկա ինչ որ գովազդում։ Մեկը տենում ես մասաժորա գովազդում ընդե կատվիկերա գովազդում։ Արա մեկը մեր տենում ես տրուսիկա գովազդում արա այս ախպերը։ Բայց դեռ ես ասում եմ, արա դե ճիշտ է, խորացել է, կապուտը всё-таки ավելի շատ կսասի իրան։ Գիտե, տրուսիկների մասին։ Ես կասեի կարևորի մասին։ Ժողովուրդ, ես գտել եմ Հայաստանում մարդ, ով Wildberries-ից ավելի ուժեղ է համոզում բոլորին։ Հիմա կասեք, չկա՞ տես մարդ գնաց։
Պրիվեցիկի, մենք երկու երեկորից ստանալու ենք տրուսիկներ տղաներին։ Մեկ հատի արժեքը 8000 դրամ է։ Չգրեք, այտենց թանկ, պենց թանկ, այո, դա է գինը, եթե չունեք փող, կարող եք մնալ առանց տրուսիկ։ Այս քայց հետո ոնց տրուսիկ չառնեսը։ Բայց սպասեք, էլ շարունակությունը կա այս վիդեոյի, էլ շարունակությունը։ Պատվերով բերում ենք տղաների տրուսիկ նույնպես, կարող եք պատվիրել, որ դուք էլ տրուսիկ հագնեք, առանց տրուսիկ չմնաք։ Այ վերջ անգամ առանց տրուսիկ տղամարդ Ադամն է եղել։ Բրիտոն Ֆայմելը տերևով փագում էր այդ մարդը։ Իսկ ո՞ւմ է այս աղջկա վիդեոները, որ տանենք Ֆլորենցիա, ասենք Դավիթի արձանին ցույց տանք այս վիդեոները։ Մյուս օրը Դավիթը գործի սենց է գալու։ Վերջում, ժողովուրդ, լավ, ամենավերջում մի հատ լայվ հակ տղամարդկանց համար, ուրեմն սիրելի տղամարդիկ, եթե ուզում եք իմանալ մյուս ամիս ինչքան գումար եք ծախսելու, ձեր ընտանեկան բյուջեն ինչքան է լինելու, ասեմ ինչ եք անում։ Վերցնում եք ձեր կնոջ հեռախոսը, մտնում եք ձեր կնոջ Վալբերիզը, նայում եք լիստ Աժիդանյայի ապրանքները, գումարում եք բոլորի թիվը իրար, ինչ ստացաք, հանում եք ձեր մյուս ամսվա աշխատավարձից ու այդ տակի գումարով պտի սաղ ամիս յոլա գնաք տղեկ ջան։ Մերսի ժողովուրդ ջան, այսօր այսքանը գրիք հատուկ առաջին ակումբի համար հագեք տրուսիկներ։ Մերսի ջան։ Դե ինչ, այսքաններ առաջին ակումբը, իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից առաջին ակումբում նոր ալիքով։